Bonjour à tous, բարի գալուստի մալիք ձեզ հետ Գայանեն է։ Այսօր Ֆրանսիայում նշում են մայրիկների տոնը։ Ասեմ, որ որպես այդպիսին ֆիքսված օր չկա։ Նշում են մայիսի վերջին կիրակի օրը, օրինակ այսօր մայիսի 30-ն է եւ նշում են այս տարի այս օրը։ Անցած տարի այլ օր էր, եկող տարի կլինի այլ օր։ Մի խոսքով դա այդքան էլ էական չի։ Շնորհավորում եմ աշխարհի բոլոր մայրերի տոնը, կապ չունի հայկական մայրիկների տոնն է, ֆրանսիական մայրիկների տոնն է, չինական թե գերմանական։ Թող բոլոր մայրերը երջանիկ լինեն իրենց երեխաների, իրենց զավակների հաջողություններով, ուրախանան, հպարտանան։ Ձեզ մաղթում եմ հաճելի դիտում, կարծում եմ հետաքրքիր տեսանյութ կստացվի, ամուսինս համեղ բաներ է պատրաստել, հյուրեր ունենք այսօր, իսկ թե ինչ է պատրաստել կտեսնեք տեսանյութի ընթացքում եւ պատրաստման եղանակը ես եւս նկարել եմ, կգցեմ արդեն տեսանյութի վերջին հատվածում։ Կնայեք, եթե հետաքրքիր է պատրաստման եղանակն ու բաղադրատոմսը։ Ձեզ բարի դիտում, առայժմ Այս էլ մեր մրգային կոմպոզիցիան, ոնց որ Հայաստանի հարսանիքներից ինչ-որ սենց կադր լինի, սինիներով, որ պարացնում էին մրգերը։ Սևակ ջան, ինչ ես ուզում, չես լավ բան չի, բոլ ես։ Բայց լավ բան չի, մի ռոպե մի հատ սա ցույց տամ, որ։ Սա վասաբի չիպս է ու շատ կծու է։ Ես չեմ սիրում դիպնացած սենց կծու բաներ։ Մեր հյուրերն արդեն եկել են, սեղանն էլ պատրաստ է, հիմա նստում ենք սեղանի շուրջ ու համտեսենք համեղ, ինչ ես պատրաստել։ Կուսկուսը համեղ, մեր տանը մշակույթները խառնվել են իրար, ես խոսում եմ հայերեն, հյուրերը խոսում են ֆրանսերեն, Սևակը խոսում է հայերեն հյուրերի հետ, ու մենք այստեղ նայում ենք հայկական լեռնաշխարհից կադրեր ու ծանոթացնում ենք հյուրերին հայկական լեռնաշխարհի հետ, որովհետև մի օր անպայման որոշել ենք գանք Հայաստան բոլորով։ Je l'ai fait moins saucé que la dernière fois parce que Gaëlle n'aime pas quand c'est trop liquide. La dernière fois il y avait trop de jus. C'est le meilleur du jus. Ouais, mais Gaëlle n'aime pas trop. Alors là je l'ai fait tout seul. Par contre, la semoule est bien beurrée et tout. Elle est bonne la semoule. La semoule est beaucoup mieux que la dernière fois. Բարի ախորժակ մեր։ Ça vole de partout. Տեսեք այստեղի տատիկները ոնց են բալիկներին կերակրում։ Et parce que quand quelqu'un il te parle que dans une langue, et ben t'as Mais justement, à ton âge encore mieux. Չէի կարողանում Սևակին համոզել, որ ուտի կուսկուսը, բայց տատիկը, այստեղի ֆրանսուհի տատիկը կարողացավ իր մեթոդներով համոզել եւ կերակրել։ Ապրի տատիկ, ապրի մամին։ Toi ton cerveau il est tout neuf. Տատիկին ասում են մամի։ Լավ, ամեն օր մամին կանչա, որ Սևակի ճաշիկը տամ։ Ապրիմ տղան, ապրի մամին, ապրիմ տղան։ Բաժակը վերցրեցի կենաց հաստեցի ու պատմեցի, որ Հայաստանում ենքան շատ ենք կենացներ ասում ու հարսանիքների ժամանակ կենաց, չին, դի կենաց, կենաց, Կենաց
Պատմեցի, որ Հայաստանում մենք շատ հաճախ ենք կենացներ ասում, որ անգամ հարսանիքների ժամանակ հարսները անընդհատ կանգնում են ու նստում են, կանգնում են, նստում են ու կենացներ ենք ասում, խմում ենք ազգուտակի կենացը, հարևանների կենացը, ընկերուհիների կենացը, չգիտեմ, հարևանների բարեկամների կենացը։ Եթե նկատեցիք, մրգային կոմպոզիցիայի մեջ այդպիսի գրքույկ է դրված, որի մեջ նշված է, թե տվյալ էկզոտիկ միրգն ինչ ծագում ունի, որտեղից է ներմուծված, որտեղից է եկել։ Տեսեք, օրինակ այստեղ 4 տեսակի տարբեր անանասներ են, ու ընդ որում առաջինը կարդացի անանաս գայան է, բայց գայանը չի, բնականաբար կայեն, այդպես է անունը։ Այստեղ բանաններ են, դեղին եւ վարդագույն, լայմ, տեսնենք էլ ինչ կա, սա թզի տեսակ է, սա էլ կրքի միրգն է, որը ձեզ ցույց կտամ, քիչ հետո կկտրեմ ցույց կտամ, շատ առողջարար միրգ է, ընդ որում Հայաստանում նայեցի, թանկ արժեր, 1 կիլոգրամը 13,000 դրամ արժեր, սա նուռ է, որը վստահ եմ Արցախի նռան համը չունի, սա լիչի է, այստեղ եմ փորձել լիչին, շատ համեղ միրգ է, սա լիչի այլ տեսակ է, խոսքով տարբեր ու հետաքրքիր մրգեր կան, եւ այստեղ վերջում նշված է, թե տվյալ միրգը որտեղ կարող է սպառել, ինչպես օգտագործել դեսերտների մեջ, խմորեղենների մեջ, աղցանների մեջ եւ այլն։ Այսպեսի հետաքրքիր ուղեցույց։ Ուրեմն, այստեղ ունենք խնձոր, սեղ, դեղին կիվի, կանաչ կիվիի համն ունի, բայց մի փոքր քաղցր է ավելի, նուռ, այնտեղ տանձ, լայմ, անանաս եւ կրքի միրգը, շատ առողջարար միրգ է սա, քիչ հետո կկտրեմ, եւ պոմպլիմուս, կրկին շատ առողջարար միրգ։ Bravo, maman. Allez, viens faire un bisou. Allez, va faire un bisou à maman. Allez, bisous à maman. Viens faire un bisou à maman. Allez, fais un bisou à maman. Fais un bisou à maman. Alors lui, dès qu'il voit le flash, il a compris, hein, c'est une star. Hein. C'est déjà une star, lui. Hein. Dis bonne fête, maman, donne à maman. Oh, prime Valika. Bonne fête, maman. Açım. Bravo. Oh, prime. Câlin. Les stands et tout. Apres, se va Valika. Oh, prime Tigranica, apres se va.
Au revoir. Bonne fête. Ouais, de rien. Allez, bisous. Այնքան ուրախ եմ, որ ամուսնուց հարազատները լավ մարդիկ են, բարի մարդիկ են, կամեցող, որովհետև տարբեր ազգերի ամուսնությունների դեպքում առաջ են գալիս մշակութային խնդիրներ, իրար չհասկանալու խնդիրներ, բայց մեր դեպքում այդպիսի խնդիրներ չկան, իրենք իմ հումորը հասկանում են, իմ մշակույթը սիրում են, գնահատում են։ Իհարկե ես շատ եմ կարոտել իմ հարազատներին, իմ մայրիկին, հայրիկին, եղբորս, մյուս իմ բարեկամներին, ընկերներին, ընդհանրապես հայրենիքը շատ եմ կարոտել, բայց այսպիսի ջերմ մթնոլորտում իրենց օգնությամբ ես կարողանում եմ մասամբ մեղմել այդ կարոտը։ Ծաղիկներն ուզում եմ ջրի մեջ դնել, բայց մինչև ծաղկամանի մեջ դնել, ուզում եմ ցույց տալ, որ ծաղկե փնջի վրա այսպիսի հեղուկ է կցված, որ լցնենք ջրի մեջ։ Այստեղ գրված է սնուցում ծաղիկների համար, որ ջուրը սնուցվի եւ երկար մնան ծաղիկները։ Alors bonjour, aujourd'hui nous allons préparer un bon couscous fait maison. Alors pour cela nous allons avoir besoin de légumes pour commencer. Այսօր մենք պատրաստելու ենք տնական կուսկուս եւ մեզ անհրաժեշտ բաղադրիչները հիմա կներկայացնենք։ Alors nous avons des légumes qui sont incontournables pour le couscous, c'est-à-dire de la courgette, de la carotte, du navet blanc. Դդմիկ, գազար եւ գազարի ազգակից այս սպիտակ գազարը, du céleri, du pois chiche et du poivron rouge et vert. Այսպես ուրեմն սիսեր, կարմիր եւ կանաչ պղպեղ եւ նեխուր։ Alors, il va nous falloir aussi de la viande, comme viande, un pavé de bœuf à mijoter, du poulet et des merguez. Անհրաժեշտ է նաեւ որպես միս, տավարի միս, հավի միս եւ մերգես։ Comme épices, nous allons avoir besoin de 3 bouillons cubes, Որպես համեմունք անհրաժեշտ է 3 բուլյոն, des feuilles de laurier, դափտուտերև, de l'huile d'olive, ձիթատ պտղի ձեթ, du poivre, du sel et du piment doux. աղ, կարմիր պղպեղ եւ սև պղպեղ։ Nous aurons besoin aussi de la fameuse graine de couscous de taille moyenne. Il faut absolument que ce soit du couscous de taille moyenne. Ինչպես նաեւ անհրաժեշտ է կուսկուս եւ որ լինի միջին չափի Avec du beurre. եւ կարակ։ Alors on fait chauffer sa marmite. Տաքացնում ենք կաթսան, Avec un petit peu d'huile d'olive. մի փոքր ձիթապտղի ձեթ ենք ավելացնում, On commence à couper des tranches de bœuf. սկսում ենք կտրատել միսը։ Donc on prend les morceaux de bœuf, on vient les faire frire dans l'huile d'olive. Տավարի մսերը դնում ենք կաթսայի մեջ, Puis
faut les bouger souvent pour pas qu'ils collent. Եվ պետք է հաճախակի իրենց շարժել, որ հանկարծ չկպնի։ La couleur elle est bien là. Quand la viande est bien grillée de chaque côté, Երբ միսն արդեն լավ կարմրած է ամեն կողմից, on rajoute un bol d'eau ավելացնում ենք ջուր, jusqu'à la moitié de la hauteur de la viande. որ մսի կեսը ծածկի։ Նայեք ձեր կաթսայի չափին, մի խոսքով ու ավելացրեք այնքան ջուր, որ ծածկի մսի կեսը Il faut faire bouillir. եւ պետք է եռացնել։ On rajoute des feuilles de laurier. Ավելացնում ենք դափնու տերևները, Les 3 bouillons cubes. բուլյոնները, Mélangez jusqu'à ce que les bouillons cubes soient fondus. խառնել այնքան, մինչև բուլյոնները հալվեն, Rajoutez du piment. ավելացնում ենք կարմիր պղպեղը, Un petit peu de poivre noir. սև պղպեղը, Ensuite, il faut couvrir. այնուհետև պետք է ծածկել եւ եփել 2-ից 2.5 ժամ։ Et venir mélanger de temps en temps. Եվ գալ ժամանակաժամանակ խառնել։ Quand le niveau de l'eau a baissé un petit peu, il faut en rajouter aussi. Եթե ջուրը նվազում է, պետք է ավելացնել։ Après 2h30 de cuisson, il faut rajouter le poulet. Alors là, le poulet, il a été rôti au four. C'est pour ça qu'on le rajoute après 2h30 de cuisson. Sinon, s'il n'est pas cuit, il faut le rajouter en même temps que la viande de bœuf. 2.5 ժամ հետո, երբ որ եփվում է տավարի միսը, պետք է ավելացնել հավի միսը, տեսնում եք արդեն ավելացրել ենք, ու քանի որ հավի միսն արդեն եփված էր, խաշված վիճակում էր, դրա համար ավելացրեցինք 2.5 ժամ հետո։ Եթե եփված չի, պետք է միասին տավարի մսի հետ ավելացնել։ Pour le poulet, ne pas hésiter à rajouter les abats, le foie, la peau, tout ce qui est mangeable sur un poulet ajoute du goût dans la substance de la viande. Չարժի առանձնացնել հավի կաշին, մյուս թոքը եւ այլն, պետք է բոլոր մասերը հավի, տեսեք այստեղ թոքն է, կաշին եւ այլն, բոլորն ավելացնենք, որովհետեւ բոլոր մասերն էլ համ են տալիս։ Après 1 heure de cuisson, rajoutez les légumes et les merguez. Եվս 1 ժամ եփվելուց հետո ավելացնել բանջարեղենը եւ մերգեսը։ Ավելացնում ենք մերգեսը։ Մերգեսը ոչխարի եւ կովի մսով պատրաստված այսպիսի նրբերշիկ է։ Ֆրանսիացիների կողմից շատ սիրված։ Մերգեսն էլ ավելացրեցինք, հիմա ավելացնում ենք արդեն բանջարեղենը։ Laissez mijoter 30 minutes à feu doux. Պետք է թողնել 30 րոպե շատ ցածր կրակի վրա։ Et voilà, cela fait 30 minutes que les légumes et les merguez ont été rajoutés. Արդեն 30 րոպե է, որ մերգեսն ու բանջարեղենն ավելացվեց։ Maintenant, il va falloir laisser reposer toute la nuit. Հիմա պետք է այսպես թողնենք ամբողջ գիշերը, որ հանգիստ մնա կաթսան։ Pour la semoule, ajoutez la quantité souhaitée. La semoule prend 3 fois son volume, généralement.
Արդեն լցրել ենք կուսկուզը ու հիմա պետք է ջուրն ավելացնենք ու հաշվի առեք, որքան որ կուսկուզ եք լցրել, դրա եռակի չափով մեծանալու է ջուրն ավելացնելուց հետո։ Préparer de l'eau bouillante. Արդեն տաք եռացրած ջուրը պատրաստ է։ Rajouter de l'eau jusqu'à 1 cm au-dessus de la semoule. Մոտավորապես 1 սանտիմետր ավել, ոնց որ կուսկուսից 1 սանտիմետր ավել լինի ջուրը։ Հիմա կուսկուսն ուռելու է, եռակի անգամ չափը մեծանալու է։ Et laisser gonfler. Սպասենք, որ ուռի։ Rajouter une jolie quantité de beurre. Ավելացնել կարակ։ Արդեն մեր կուսկուզը ուռել է, հասել է ցանկալի չափին։ Laisser fondre au milieu. Կարակը դնում ենք մեջտեղում եւ թողնում ենք, որ տաքության հաշվին հալվի։ Rajouter encore un petit peu de sel. Ավելացնենք մի փոքր էլ, որովհետեւ փորձեցինք մի քիչ անալի էր։ Et mélanger. Եվ խառնել։ Le couscous devient brillant et généreux. Կուսկուսը դառնում է փայլուն եւ համասեռ, այսպես։ Մեր կուսկուսն արդեն պատրաստ է, կարող ենք արդեն մատուցել։ Pour ceux qui aiment manger bien épicé, bien relevé, ils peuvent rajouter de l'harissa. Alors ça c'est de l'harissa tunisienne qui est excellente. Ովքեր որ կծուի սիրահար են, կծվի սիրահար են, կարող են ավելացնել հարիսա է կոչվում այս համեմունքը, կծու թունիսյան համեմունք է։ Հիմա պետք է ուտեմ ու ասեմ համեղը ստացվել թե չէ, իհարկե վստահ եմ, որ համեղը, որովհետև շատ անուշ հոտեր են գալիս։ Գնացինք, դեգուստացիա ենք անում։ Շատ համով է կուսկուզը, ընկերներ, խորհուրդ եմ տալիս անպայման պատրաստ է ու գիտեք, որ ասում եմ կուսկուզին չեմ հիշում, մի 10-15 տարի առաջ մի սերիալ կար է, բրազիլական, կլոն, այդ կլոն սերիալի մեջ էր, որ Զորայդեն ասում էր, այսօր կուսկուզ են պատրաստելու, սես մի տեսակ ձայնով, այսինքն Զորայդեն չէր ասում, էլի թարգմանչուհին էր ասում այդպիսի ձայնով, որ ասում կուսկուզ Զորայդեն եմ հիշում, իր ձայնն եմ հիշում ու այդ սերիալն եմ հիշում, որ շատ մեծ հետաքրքրությամբ նայում էին, իսկապես անչափ համեղ է, երևի թե ընդհատեմ նկարահանելը, հանգիստ ուտեմ, ձեզ էլ ասեմ շնորհակալություն տեսանյութը դիտելու համար, մենք շուտով կրկին կհանդիպենք, à bientôt!